Անուշյան, տուն առնողի աշխատուղը զանգեց, ասեց, երկու շաբթի երեկոյան իրեն հարմարա, ուզումա հանդիպի։ Դե ավելի լավ, երկու շաբթի պարապունք չունեմ։ Իսկ տեղ ասել են։ Չէ, Անուշյան, ասեցին, որ դու որոշես, քեզ երբ ա հարմար։ Երկու շաբթի ժամը 7-ին մամ քո տանը, այդտեղ կհանդիպենք։ Տունը հենց վաճառվի Կոսման հարցը քալուց ենք մարի։ Մամ, ես դեռ տարի ու կես ունեմ համասարան ընդունվելու համար։ Դպրոցին ասել եմ խոսում։ Ուզում եմ վճարովի դպրոցում ուսում չարունակես։ Ճիշտ ասա, դասարանցիներս վատն են, դրա համար ես ուզում ես դպրոցից հանես։ Նաև դրա համար չեմ ժխտում, չեմ ուզում իմ պատճառով խնդիրներ ունենաս, նաև չեմ ուզում հերթական անգամ դպրոցը փոխենք, ընդունվես մի դպրոց, որը նախորդից էականորեն չի տարբերվելու։ Մի խոսքով, ուզում եմ որակյալ կրթություն ստանաս, ու ամեն ինչ կանամ դրա համար։ Մամ, իսկ ինձ քո տատիի առողջությունն ա պետք, ես չեմ ուզում, որ դուք մենակ իմ համար ապրեք։ Կարծում ես շնորհակալ կլինես։ Այ, այդ տեսակ անշնորհակալ աղջիկ ես մեծացել, մամ չէ։ Բարևարյան լեծ։ Երեխեք ընդհանրապես մի ժամ եմ քնել։ Հա մի մտածի, լավ, առաջի ժամը քիմիա եք քննես էլի։ Մենք էլ կօգնենք, Ֆարադեյի համ էլ կուրախանա, որ դաս չենք խանգարի։ Լսի բայց, լավա հիշա, մյուս անգամ դիլիջան լինելուց մի երկու ոչ շուտ զուսկենք էլի, ճամփին դրվել կա, ավտոպիչանալ կա։ Հա իրոք, իմ վրա էլ ահագին ջղայնացան։ Բա որ մի օրինավոր աղջիկը գիշերը 3-ին տուն կգտա։ Նայեք ովքեր են գալիս։ Այսօր օրը լավ չի սկսվելու։ Էլի չսկսես, ինչ ուզում են ասեն, չպատասխանես։ Չէ, Հասմիկ, այս անգամ դու չես տիպելու, որ դրանց բան չասեմ։ Դե գիտես ինչ կա, ես քո դայակը չեմ, ինչ ուզում ես արա, տենց լավ տղա ես, գնա կռվի հետները։ Ինչի կռվեմ, եթե կարում խոսքով հասկացնեմ։ Դու լուր չես հասկանում, մի շանք ինչ են ընդունակ։ Հլը դեմքներին նայ, պարզ արևում, որ կռվի տրամադրությամբ են եկել։ Քո մի հատ խոսք իրանց համար կայծա լինելու, որ բռնկվեն։ Թո փորձեն։ Ճանապարհ ուր անցնում ենք։ Դավաճանների ու գործտվողների մուտքը խստի վարքելվում է։ Անիմաստ խոսում ես, մենք ոչ դավաճան ենք, ոչ էլ գործտվող, մենք կողմ գնանց։ Օօ, ես ու։ Դասի։ Անհասկացող ես, ասում եմ չի թույլատրվում։ Ձերն հետ Հասմիկից հեռու պահի։ Թե չէ ինչ արա։ Ես գնացեք, ես գնացեք, երեխեք, շուտ արեք։ Ոչ, ոչ։ Հերի թորոս։ Սուս գործի վրա։ Մեջը փող կա։ Այ մարդու աշկը դուրս կա, անունը դուրս չկա։ Երեխեքը կռվում են, գնա լանջուն ու նասագա, կամ էլ զանգի 01-02-03։ Էէ, ուջ։ Գնամ բաժանեմ, չթողնեմ կռվեն։ Դո թորոս էստեղ կանգնաս, ում դի գնաս բաժանես, բազիս կանչի լանջունուն, տան աշկը կապը ծնեն, դարի տակիս դուսարի, չնայած իմ աշկի տակն էլ, որ կապտի հեշ լապան չի։ Չանդը խելոք մացեք, գտակ իրար քիթը մարուտ կճարտեք, ես ձեր խորնումորնից պատասխանտամ։ Սյո, ռեք, ուզում բոքսը, զանեց, զանեց։ Ռեք, մի արեք։ Վես տոր։ Ավայ թորոս։ Կրվում են։ Միշոն ու էրիկը ջորջին են ձեցում։ Ինչ է կանում, էրիկ, Միքայել։ Մի հանեք, մի հատ։ Քելուք ձեր ջարդնեմ, արա։ Ինչ ես անում, մամ այս հրեցիր։ Հանգստացի, արա։
Ոյ, ինձ մոլ թարդ պան էլով։ Դադա, բրեք։ Դեղն այնցը չշարժվեք։ Ես մեկը իմնա, գորշում է, թող հավեսը չունել։ Լսի, ես կմոր խաթր եմ ես ամենի չէ հոլում, ես տեղիս մուգամով ծվրվի շուտ օրով։ Հելով, յա։ Մամ, լավ ես։ Ես էիր ուզում, ասում էի չէ։ Ու առավոչում տարնուցի կատ ես խմել, ես իչ կինո ես սարք է դպրոցի բակում։ Ես ինչը, թորոսի գլուխնեք կարցրել է։ Ես կանա ատվությունըդ։ Լավ եմ արե խապել եմ, բաբշե ենքան եմ խապելու միշև խելքը գլուխը ավակի։ Ձենըդ կտրի գնա դասարան հետոք խոսանք, դու էլ, բոլորը դպրոց անցեք, շուտ։ Կեզ մի քիչ կարգին պա էլի։ Շատ ես վախեցել։ Կվախենա բայմալ, ես լակոտներին թողես խումխում իրար կուտե։ Քեզ էլ են խպել Արևշատյան։ Չէ, իրան չեն խպել, ուղղակի կռիվն ուրբ կնոջ տեղ չի։ Ինչ անեն, չի միջամտեի։ Չէ, նորմալ է, պրակտիկա դժվար թե քո մոտ սենց իրավիճակ եղած լիներ։ Հա, իհարկե չի եղել։ Եկեք։ Արի, բալի ջան, արի։ Ահա, հանգստացի մենք ենք։ Ես ու՞մ հետ եք հակել առավոտ շուտ։ Ջորջի ու են հասոյ։ Շախը չգար, ես է Ջորջին սախկելու էի։ Լավ, ինչքան որ բերանին կերը վետել էր դրան հերիք։ Այս անտերնելի փչացած արա։ Անորակ չինական բաներ են, դրանից ա։ Ձեր տանը սրանից լավն ա։ Լավ, էր, որ կրվի պահով բան հարցնեմ, ոչ մի բան չխոսաս։ Ես չասեմ, Հասոյան կասեն։ Հասոյանք ինչ ուզում են թո ասեն, էր, ասում եմ դու բան մի խոսա, քեզնից հասնում ես ուսմանալս ուսմանա, ես մնացած ինչ պետք ա կասեմ։ Լավ ա։ Ձեր դուրն եկավ, տղաներին ուսուցչանաց են տարել, պահակից մինչև լանջունի կրպից տեղյակ են։ Ուրեմն խաբար տալուց առաջ մտածեիր։ Թե քեզ թվում ա, որ սրանը մանի պաշտպանում ես, քեզ պիտի հարգենք դրա համար։ Սրան չի, Մարի, Մարի, բարի եղի իմ անունով էլ ինձ դիմի։ Անուն? Իսկ կարողա Մատուցողուհի, քեզ ոնց որ տենց ավելի շատ ա սազում։ Լսի, ես այնքան կամ, որ համ լավ սովորում եմ, համ էլ հասցնում եմ աշխատեմ։ Իսկ գիտես ինչի եմ ուզում իմ սեփական փողն ունենամ։ Որովհետև չունես։ Չէ, որ ոմանց նման ուրիշ տղաների հաշվին սրճարան, բուֆետ կամ կինո չգնամ, ինքնասիրություններ հոփող չի, որ չունենամ։ Չհամարցակվես։ Փոշմանել եք երկուսդ էլ։ Թե ասա դու ու մամատ որտեղից հայտնվեցի։ Զզվում եմ ձեր նման չկայացած ինքնավստահներից։ Հասցեք մի բարձրաձայն։ Ես հենց պահերից էի խուսափում, որ չէի թողում Ջորջը դրանց հետ կռվի։ Իզուր, մամաս միշտ ասում ա, որ խնդրից փախչելով խնդրի լուծում չի։ Ես սովորական խնդիր չի, ես սարի գլխից գլորվող ձնագնդիկի անման։ Չմտածես, ինչով կկարողանամ կօգնեմ քեզ։ Մեկը լինի քեզ օգնի։ Բան չասեցի։ Ես կարծում եմ, ես հարցակնությունը անիմաստ ա, տվերքը դժվար թե ինքը ինչ-որ բան պատմի։ Ես իրանց հետ առանձին կխոսեմ։ Եթե խոսեն։ Կարծում եմ կխոսեն։ Կրկնում եմ, ոչ ոք չի ուզում պատմել եղելությունը։ Երկար եմ սպասելու։ Սիմա, դեղերս, ոնց որ էլի նվաղում եմ։ Ի
Ինչ է ուզում եք ոստիկանություն կանչենք, որ պարզեն։ Ինչ եք պապանձվել, թե մենակ կրիվ անելիս եք գերակտիվ, սա դպրոց է, ոչ թե անձնական հաշիվները մաքրելու տարածք։ Այո, այո, ես ձեր հետ լիովին համամիտ եմ, տիկին Լիդիա, ուրեմն լսեք, այստեղ ոչ գոքորիսադն է, ոչ է թողմախի գերեզմանները, դպրոցը անձնական հաշիվներ մաքրելու վայր չէ։ Ֆարադե, ինչքան հիշում եմ, դու հիմա դասի ես, գնա, գնա քիմիա պարապի։ Ես ընդամենը ուզում էի ասել, որ ցանկացած կռիվ իր մեջ պարունակում է քիմիա։ Եթե մոլեկուլները, այս դեպքում մոլեկուլների դեր են կատարում տղաները, լինում է անհամատեղելի ռեակցիա, որի հետևանքով էլ առաջանում է պայթյուն։ Այո, այո, եւ եղավ այդ պայթյունը, նրանք կռվեցին, մեծ պայթյունի թեորիա, ես դա կանխազգում էի։ Այո, այո, հասկացա, զանգը տվեց, ես գնամ դասի։ Ես ինչ ես անում, Քերի Թորոս։ Որ ասեմ, սխտորով խաշ եմ ուտում, կհավատաս։ Ոչ իհարկե, որովհետև դուք չեք բուրում։ Հասկացա, դուք ականջ էիք դնում։ Մի րոպե, ես զարգացնեմ իմ տեսությունը։ Դուք ուզում եք իմանալ, թե ներսում ինչ է կատարվում, ճիշտ է։ Ուայ, քեզ դպրոց ընդունողի հորբերանը գինի լցնեմ, հա։ Մի րոպե, Քերի Թորոս, ներսում ոչինչ չի կատարվում, բոլորը լուր են, ոչ ոք չի ուզում ճշմարտություն ասել, դա և անազնիվ է, և սխալ։ Չէ, իզուր քեզ առավոտ կշերանա, թթի արախ տվեցի, վրատ լավ չի ազդում։ Բայց ինչ եք այդպես ասում, Քերի Թորոս, ես միձև ինձ ավելի արնական էի զգում, ու ավելի ուժեղ տղամարդ։ Ես առավոտյան կգամ իմ 50-ի հետևից։ Ախորժակիդ քացախ, փողը գլխանցես տվել։ Գիտեք ինչ, Քերի Թորոս, եթե պետք է ես կվճարեմ, ես ցանկացած լավ բանի համար պատրաստ եմ վճարել։ Էդ ուրիշ բան, փողը դու խմի աղբեր։ Ինչ։ Մենք այդպես էլ չենք իմանալու կռվի պատճառները։ Դու ասա։ Ես ինչ ասեմ։ Դե ոնց ա եղել, ինչ ա եղել, կռիվը ոնց ա սկսվել։ Էրիկը ոչ մի բանից էլ տեղյակ չի։ Ես ու Ջորջը իրար անիմաստ քաշքշում էինք, ինքն էլ եկավ բաժանի։ Ես գիտեի, որ Էրիկը սկրվի հետ կապ չունի, իսկ մեղավորները Վտիկին Լանջունի խստիվ կպատժվեն։ Իսկ Տիկին Արևշատյանից ով պետք է ներողություն խնդրի։ Sorry. Երկար եմ սպասելու։ Կներեք։ Պետք չէր, ստիպողաբար ասված ներողությունը ինձ չի սպոկում։ Բայց, Տիկին Լանջունի, երեխաները ներողություն խնդրեցին, կարծում եմ, որ պետք է տղաների այս սարարքը գնահատել։ Շատ ողջունելի է, որ նրանք այդ բառը գիտեն, բայց այս պարագայում նրանք դա ասացին, որ իրենց սուտը կողարկեն, իսկ իրականությունը մարդու արարքներում է երևում։ Ես Արևշատյանի կարծիքը կիսում եմ։ Ես գնամ կներեք դասի եմ։
Գնայք, ես եմ գնում։ Ես դասի չես։ Շնորհակալ եմ, որ պաշտպանեցիր ինձ։ Հուսով եմ, այս անգամ անձնական դիրույթ չեմ մտել։ Լավ, հանցեք դասարան, ու չլինեմ չիմանամ, էլի վիճեք իրար հետ, հասկացանք իրար։ Հանցեք։ Ուր? Դասը։ Դասը կսպասի, Ֆարադեին զգուշացրել եմ։ Ուր ենք գնում։ Վախերում ես, ուզում ես մետ մամայի տեղիկացրուն որ գնանք։ Ես մամայի բալաչը։ Դե որ ումն գնացինք։ Շեֆ ջան, կարամ գամ, չէ։ Այդ այգիրս դես նոր ես հարցնում կարամ թե չէ, արի։ Մատուցողին ասես կանչել ես եկա։ Հա։ Երկու շաբթի գնալու եմ այդ տանտիրոջ աղջիկը հետ հանդիպեմ։ Կգնաս մի փունջ սպիտակ մեխակ առնես, որ գնամ տեսնեմ, հա։ Հա, մեխակ։ Շեֆ ջան, հոբան չի եղա, կարո՞ղ ես թաղում ես գնում։ Հա, եղել է, մեռել է։ Հարա կատակ եմ անում, ավատացի։ Չէ, դե ասում եմ մարդ ես ես կյանքում ամեն ինչ հնարավոր է։ Այդ քո համաձայն եմ, ես կյանքում ամեն ինչ հնարավոր է, այդ իմ սեփական փորձից եմ ասում, բայց կգնաս նորմալ ծաղկե փունջ կառնես, այդ տանտիրոջ աղջիկը հետ որ հանդիպեմ, ուզում եմ հենց սիրալիր մոտեցում ցույց տամ, էլի, որ կարողանանք այդ տունը իժանով առնենք, պարզա։ Հա, մեկ էլ այդ խմիչները մի խառնեք իրար, ավելի վատ փրփուրին զոր տվեք։ Շեֆ, բայց այտենց գարեջրի որակն անգնում, հետո իմ կլասն էլ, էլի։ Արա իրեք բաժակից հետո ով է որակին ուշադրություն դարձնում։ Դու ավելի լավ աշխատի խմած հաճախորդների պատվերների քանակի վրա։ Արա ամեն ինչ պետք է բացատրեմ, հա։ Դու գիտեք ո՞նց եմ ես այս ամեն ինչի տեր դարել։ Գիտես ո՞նց։ Իմ խելքով, իմ նորմալ աշխատելով, սրան նրան քցելով։ Արա սովորեք, արա, հետո չեմ տանելու։ Սովորեք, որ մարդ դառնաք։ Գնա։ Եղավ Շեֆ ջան։ Մեկ էլ էսի, պրպուրին զոր կտաս է, վա, պրպուրին։ Պրպուրին։ Դեպիլ, դեպիլ։ Դե իմ ասեք տեսնեմ ինչ եք սկսել կրվել։ Դե չէ ինչ։ Դե չէ, անակնկալ է, մի քիչ էլ սենց շարունակեք, կիմանաս ինչ։ Եթե նկատի ունեք սենց ինչ-որ բաներ, ասեմ, որ ուսուցիչի իրավունք չունի աշակերտին խփել։ Չէ, դից մի վարկյանում դարար օրինա պաշտ։ Բա որ օրենքում է գրած, որ ուսուցիչի ներկայությունը չպիտի հարգեք։ Տեսակ չէ, որ Արևշատյանը գալիս է, ինչի չցրվեցիք։ Ես Արևշատյանին դիտավորյալ չեմ հրել։ Ջորջին է խփում, պատահական ստացվեց։ Լավ, ձեր երկուսի հետ ամեն ինչ բարձադու խոսա։ Դե ինքը հազմիկ էտ կոպիտ խոսած, ես իրան պաշտպանեցի ու տենց կրվեցինք։ Աղջկա այդ կապված է, հա, ես կռիվը։ Հա։ Դու սուս կես չհարցրեցի։ Ո՞վ է առաջինը խփել։ Ես, հարցեր կան։ Դու ազատ ես գնում։ Ես։ Գնա, գնա, ազատ ես։ Գիտեմ դու ում տղեն ես, բայց այդ քեզ պատասխանատվությունից չէր ազատի, եթե առաջին խփողը դու լինեիր։ Նենց որ դու էլ ես ազատ գնա։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գնա։ Հարգեցի, գնահատեցի, ընկերոջդ մենակ չես թողնում։
Ուրեմն միասին կպատժվեք։ Էրդու գնա, ես քո թեման չի։ Լիդիա, 11-ի դասղեկի հարցը գնալով ավելի ակտուալ է դառնում։ Դե ես ձեզ ասում եի, այսօրվա միջադեպը եւս մեկ անգամ ապացուցեց, որ այդ դասարանին ուժեղ կառավարող ձեռք է պետք։ Եվ ես առաջարկում եմ այդ դասարանի դասղեկ նշանակել Շահնազարյանին։ Չկին լանջունի, մենակ ոչ դա։ Իսկ ինչու ոչ։ Դե որովհետև Շահնազարյանը շատ շուտ բռնկվող ու շատ կոպիտ տղամարդ է։ Ավելի լավ, թող դասյարակի այդ դասարանին։ Դե ես վախենում եմ, որ նա տղաների հետ կոնֆլիկտ կունենա, ու չեմ ուզում այնպես ստացվի, որ մենք ունքը սարքելու փոխարեն տանկ աչքն էլ հանենք։ Մյուս տարբերակը մնում է Արևշատյանը։ Թույլ է, շատ թույլ է, տիկին Նանջունի։ Եթե չգիտես ինչպես վարվել, եղիր բռնակալ։ Տիկին Նանջունի, ժողովրդավար։ Այս դեպքում բռնակալ։ Շահնազարյանը միակ հարմար թեկնածուն է։ Մանկ խորհրդի նիստում ես նրան կարաչադրեմ, թող նա լինի 11-ի այի դասղեկը։ Հատուկ քո համար եմ ասում, ուզում ես ամեն ինչ օրենքով լինի, կպատժվեք օրենքով։ Մի ամբողջ դասաժան վազելու եք, 10 րոպեն մեկ 10 հատ ջիմ եք անելու, դու 20 հատ։ Ժամանակը ֆիքսում եմ։ Պայուսակներով եք վազելու։ Չորս, երեք, երկու, մեկ, ստարտ։ Ստարտ։ Շարունակեք, 4 5 Այսքան ներ թելադրությունը։ Ոչ, շարունակեք։ Արդյոք առաջին ճարագայթների ներքո Մասիսիս պիտակապար գագաթը։ Գալիս ու՞ն էիր գնացել գործի ժամին։ Գործի։ Ես քեզ լուրջ եմ հարցնում։ Հա, մեկը որ տնից դուրս է գալիս չի ասում, գործով դուրս եմ գալիս։ Ես էլ ասի գնամ կամ շուտ հասնեմ, քանի մարդ չկա, այն էլ Google-ով պոիսկ եք տվել։ Մի բան չասեմ, ասած նայես copy-paste-ես անում։ Ցի
Չնայած օդից փող ես բռնում, բարբրնել է ինչա, որ չբռնես։ Արի քեզ սպասակեմ, բռնեն քեզանից։ Հույս չունենաս։ Տղաներիս անհանգույցի ծորակը փչացելա։ Ասացի սան տեխնիկ չկանչեմ, կսարքես։ Այո, ճիշտ ես արել, բայց ես էստեղ կանգնածոտ արմ արդկան, չես։ Չէ, սա կոտրված է, չի լինի, նորը պտի արմենք։ Հաստատ։ Հաստատ։ Պոստի ստիրություն արա, գնամ շինանութի խանութ, արնեմ կամ։ Հա, ես քո փոխարեն կդանդեմ, դու գնա։ Լեզու չլինի ագրավները աչքերդ կհանեն։ Քերի Թորոս, բա փողը։ Հետո գտանք։ Հա։ Հապա ես ինչ իմանամ, ինչ արժի, որ հիմա փող վերցնեմ։ Ես կառնեմ, կտրոնը կբերեմ, հետո ինձ կտաք։ Լավ։ Եվ տաղաներին պատժելը օգուտ տվեց։ Գիտակցական մակարդակի վրա չգիտեմ, բայց որ մի քիչ մարզվեցին է հաստատ։ Ուսով եմ, չեմ ուշացել, սկսվել է արդեն։ Ինչը։ Մանք խորհուրդի նիստ եմ, Լիդիան ձեզ ոչինչ չի ասել։ Ոչ։ Զարմանալի է, սովորաբար նա նախորոք զանգում և բոլորին զուշացնում է այդ մասին։ Դե մենք բոլոր չենք, Ֆարադեյ։ Ոչինչ, ոչինչ, դուք դեռ նոր եք, շուտով դուք էլ բոլորի նման կդառնաք հնազան դուշահամոլ։ Աստված ջանի։ Արդեն չի արել։ Դե գնանք մանք խորհրդուն ասացենք։ Համեցեք, նստեք, որ կարողանանք մանք խորհրդի նիստը սկսել։ Ճիշտն ասած, նիստի մասին մեզ ոչ մեկ չէր զգուշացրել։ Դե, վաղթե ուշ զուգշացնելու էինք, ավելի լավ, որ եկել եք, համեցեք։ Մի անգամից ասեմ, որ այսօրվա մեր նիստի թեման դպրոցում ուսման որակի բարելավումն է և 11 այի դասղեկի հարցը։ Այ երկրորդ հարցի շուրջ ես կարծում եմ, որ անիմաստ է, որովհետև դժվար դպրոցում գտնվի ինչ-որ մեկը, որ ինքնակամ կգնա ինքնասպանության։ Ես համաձայն եմ։ Սիմոնյան, Ֆարադեյ, Ֆարադեյ, Ես իմ ասելիքը ասեցի, Տիկին Լիդիա, էլ ոչինչ չունեմ ավելացնելու, շնորհակալություն ինձ լսելու համար։ Կարծում եմ, որ Ֆարադեյը մի փոքր չափազանցում է։ 11-ի այում իրականում արգելիներս սովորում են հրաշալի աշակերտներ, ուղղակի նրանց պետք է մեկը, ով նրանց կհամախմբի։ Ու ես չեմ կարծում, որ մեր դպրոցում չկան, չեն գտնվի այնպիսի պրոֆեսիոնալ մասնագետներ, ովքեր կամավոր կերպով իրենց ուսերի վրա կվերցնեն այդ դժվարին առաքելությունը։ Եվ ով է այդ համարձակը, որ ինքնակամ կգնա ինքնասպանության։ Ես։ Ես պատրաստ եմ կամավոր ինքնասպանության գնալ։ Ինձ նշանակեք 11-ի դասղեկը։